Ողջույն սիրելի ընկերներ, այսօր մեր 8-րդ էպիզոդն է եւ մեր հյուրը իմ ամենասիրելի մարդկանցից մեկն է, Լիլիթ Մելիքյան, Տերյան մշակութային կենտրոնի ստեղծող, հիմնադիր, շատ լավ ընկեր, ճամփորդությունների ընկեր Լիլիթ Մելիքյան։ Բարև ձեզ։ Ողջույն։ Նախ շատ շնորհակալություն, որ ինձ կանչել եք, շատ շնորհակալություն, որ ինձ սպասել եք, որտեղ ես գիտեմ, որ ես այստեղ չէի, դուք սկսել եք այս շատ լավ նախաձեռնությունը, ու իմ աղջիկները միշտ ասում էին, որ Սուսան սպասում է երբ ես գալի, որ դու էլ գնաս իրանց հյուր։ Շատ անհամբեր ենք սպասել, որտեղ ես Ալլայի հետ էլ անդադ կապի մեջ էի, երբ է Լիլիթը գալիս։ Ու սկսենք մեր առաջին հարցից, իրականում միշտ էջերում կիսվում ենք, միշտ պատմում ենք Տերյանի հիմիկվա գործունեությունից, բայց շատ ավելի հետաքրքիր կլինի, որ մենք բոլորս մեր հանդիսատեսնել իմանան սկիզբը ոնց է եղել, ոնց որոշվեց հենց Տերյան մշակութային կենտրոն, ինչի հենց Տերյան մշակութային կենտրոն։ Նախ ասեմ, որ ես Տերյան մշակութային կենտրոն այն կառույցը, որտեղ որ եկել եմ աշխատելու, դա կար միջև ինձ։ Կար Հզոր հայրենիք կուսակցություն, որը ուներ Հզոր հայրենիքը ուներ իր մշակութային ոնց էր փոքրիկ ձեռնարկությունը, դա Տերյան մշակութային կենտրոնն էր, որը Ջավախքում կազմակերպում էր տերյանական օրեր։ Ես եկել եմ այս կառույց Արուշան Հակոբյանի հրավերով, եւ ես եկել եմ որպես գործադիր տնօրեն, բայց Տերյան մշակութային կենտրոնը որոշ ժամանակ հետո վերաբացվեց որպես հասարակական կազմակերպություն, առանձնանալով կուսակցական կառույցից, ինչու որովհետև ես այդպես ըմբոստ երիտասարդ մարդ էի, որ բացարձակ չէի ուզում հարեի որևիցե կուսակցության, ունենայի ինչ-որ քաղաքական դիրքորոշում, որովհետև իմ համար կարևոր էր, որ արվեստագետը լինի առանց քաղաքական դիրքորոշման եւ ես լինեմ ազատ, անկախ եւ ոնց որ եւ կամ կարծում եմ։ Եվ երբ որ վերաբացվեց Տերյան մշակութային կենտրոնը որպես առանձին հասարակական կառույց, ինքը ստանձնեց մի քիչ ուրիշ տեսակ, երբ որ միայն Ջավախքին էր վերաբերվում, հիմա ես ինքս ինձ միշտ ասում եմ, եթե դու մշակութային կենտրոն ես, ապա մշակույթը անսահման գործունեություն կարող է իր մեջ ունենա, ու ես առաջինը բերեցի այդտեղ իմ սեփական հետաքրքրությունները, իսկ դա դեկորատիվ կիրառական արվեստն էր առաջին հերթին, ազգային մշակույթը, նկարչությունը, ընդհանրապես արվեստը։ Եվ այսպես Տերյանը սկսեց 2001-ից որպես մի կառույց, որը արդեն հասարակական կազմակերպություն էր ու Լիլիթ Մելիքյանը արդեն իր ճաշակով էր զարգացնում Տերյան մշակութային կենտրոնը, ասեմ, որ Արուշան Հակոբյանը մինչ օրս մեր նախագահն է, ինչու որովհետև դա մի մարդ է, որին հարգում ենք մենք բոլորս, որը տերյանագետ է փայլուն եւ այնինչ մենք անում ենք այս պահին Վահան Տերյանի հետ կապված, դա միշտ պարոն Հակոբյանի շնորհիվ եւ իր հետ միասին է։ Չգիտեմ ինքը երբևիցե կլսի sense ժամանակակից ֆորմատի հաղորդումներ, բայց հուսով եմ։ Եվ ասեմ, որ ինչ ստացվեց։ Իմ եղբայրս ամուսնացավ մի հրաշք աղջկա հետ, որը Պողոս Մակինցյանի ծոռնուհին էր։ Իսկ Պողոս Մակինցյան, Միասնիկյան եւ Տերյան դա այն եռյակներ, որոնք որ եղել են կարկառուն ընկերներ եւ հայտնի հասարակությանը սովետական գործիչներ էին, չէ՞, Միասնիկյանը, Մակինցյանը առաջին նախարարն էր ԿԳԲ-ի եւ այլն։ Եվ Պողոս Մակինցյանի դուստրը, այսինքն իմ հարսիկի տատիկը, երբ իմացավ, որ ես Վահան Տերյան մշակութային կենտրոնի ղեկավարն եմ, սենց շատ ոգևոր ասեց այ վերջապես ես գտա թե ում հետ եմ աշխատելու եւ ինքը մեր հետ միասին արեց իր առաջին գիրքը Պողոս Մակինցյանին նվիրված եւ այնտեղ կար իր հուշերը եւ իր հայրիկի եւ Վահան Տերյանի նամակագրական կապը։ Նենց բաներ եմ պատմում, որ Սուսան առաջի անգամ է լսում, սենց զարմացած նայում է, այս ինչ է, չէ՞։ Հա, իրական։ Ուրեմն երբ որ ես տեսա թե ինչքան գիտեք ամեն ինչ այնքան աստծով է կյանքում ոնց է ինքը բերում, ասենք մենք կրում էինք Տերյանի անունը ու կարելի ասել Տերյանի ընտանիքից մարդ հայտնվեց մեր տանը, որտեղ Մակինցյան Տերյան ընկերությունը այնքան մտերիմ ա եղել, որ ես համարում եմ, որ մենք արդեն տես Տերյանի հետ Մակինցյանի շնորհիվ դարձանք ինչ որ շատ մի հատ մտերիմ մի բան։ Եվ ասեմ, որ
այդ իսկ պատճառով էլ ավելի խորացավ իմ սերը դեպի Տերյանը եւ դարձավ պատճառաբանված հենց ինչու ենք մենք կոչվում Վահան Տերյանի անունով եւ այնինչ մենք շարունակեցինք անել Ջավախքում միջոցառումները անընդհատ անդադար դուք էլ մասնակից եք երբ մեր ծրագրերին արդեն դարձավ մի քիչ ուրիշ, այսինքն ընտանիքիցս անդամ եղավ, որ բերեց ես նայում էի ոնց է Մակինցյանի դուստրը ինձ ցույց էր տալիս նամակագրական կապը Տերյանի Մակինցյանի, մենք միասին կարդում էինք, հետո հայրիկիս հետ արդեն երբ որ մեր տատիկը մահացավ աղջիկները հարսիկիս մայրիկն ու մորաքույրը միասին գրեցին եւ վերջերս լույս տեսավ գիրքը Վահան Տերյանի երբևիցե չհրատարակված նամակագրական կապը, այո, Պողոս Մակինցյանի հետ, դա մի անտիպ հետաքրքիր գործ է եւ կա հանրային գրադարանում, պարտքս համար եմ ձեզ նույնպես նվիրեմ։ Այսպես, իրական Տերյան մշակութային կենտրոնը սկսել է այդպես։ Հասարակությունը մեզ ճանաչեց անշուշտ մեր տարազներով, ինչի որովհետև մարդիկ վիզուալ արվեստին մի տեսակ ուրիշ կերպ են, չէ, վերաբերվում, երբ որ մենք գեղեցիկ գրական երեկոներ էինք անում ու երբ որ մենք Վահան Տերյանի հետ միայն կապված միջոցառումներ էինք անում, այդքան մեծ ուշադրություն չէինք գրավում, ինչ որ արեցինք շոշափելի մի բան, հագուստ, կարելի է հագնել, կարելի է դրանով նկարվել, կարելի է գալ ֆեշն շոուի տեսնել, որովհետև նյութական եւ ոչ նյութական մշակույթ, որ ասում ենք, եւ նյութական եւ ոչ նյութական արժեք ստեղծող կառույց ենք մենք այսօր, որովհետև Վահան Տերյանի գրական ժառանգությունը հրատարակելով մենք անում ենք ոչ նյութական ժառանգության զարգացում, բայց տարազը դա նյութական է եւ այո նյութականը շատ կարեւոր էր ու մեզ ճանաչեցին մեր նյութական շոշափելի հավաքածուներով։ Դուք հենց առաջինն եք, չէ՞ որ արեցիք։ Գիտեք, ես սովորություն չունեմ սենց առաջին վերջին մեծամիտ ինչ որ բաներ անեմ, բայց մոնոպոլիան հիմա մեծամիտի համար։ Չեմ էլ ուզում սոցիալական հարցում էլ չեմ արել, որ ասեմ, տենց մարդիկ ում են ճանաչում։ Միջև ինձ տարած բարի շորեր կարողներ հաստատ եղել են, որովհետև միջև ինձ սովետական միություն էր, որտեվ ինչ ես կարող եմ ասեմ, երբեմն ես արել իմ առաջին տարածը, դա 2003 թվականն էր։ Կարծեմ, որ մնացած բոլորը ով ինչ արել են հաստատ մեզանից գոնե 10 տարի հետո կամ մի քիչ 15 վերջին շրջանում չէ ակտիվացավ տարածը։ Տերյան կենտրոնը իր առաջի տարածները արել է 2003-ին 7-8 թվականներին մենք արդեն Օրենբուրգում եւ Պերմում ցուցադրել ենք մեր հագուստների հավաքածուն 10 թվականից մենք արդեն Կարին համույթի հագուստներն էինք անում եւ կարծես թե պարոն Գագիկ Գինոսյանը եւ Կարին ազգագրական համույթը եղավ Տերյան կենտրոնի համար մի հատ ոնց ասեմ, չեմ կարող ասել, որտեվ ընկերս էլ չկա ու իշատակ իրան հիմա շատ բան եմ անում մտածելով իր մասին, հիշելով ինքը ինչ կուզենար, ոնց կմտածեր, շատ էլ մենակ եմ զգում, որտեվ շատ երբ ինձ կպել են, խոցել են, նախանձել են, խանգարել են, Գինոսյանը մեջտի թիկունքին ա եղել Հիմա իր բացակայությունը ես շատ եմ զգում, իհարկե իր սաները Աստված բոլորին ուժ եռանդ տաղանդ շնորհ տա, շատ լավ են շարունակում այնինչ ինքը ստեղծեց, որովհետև այսօր իր անունը կա, Կարինը կա, շատ լավ խմբեր են զարգանում եւ այլն, իհարկե ակնհայտ էր, որ երբ որ նմանատիպ հերոսը գնում է, իր հետևից նաեւ իրար ամերժ իրավիճակներ կլինեն, բայց ինչ որ ասեմ, որ այդքան հին ենք, հիմա չգիտեմ մեզանից առաջ եղել են, չեն եղել, բայց ես ասեցի, թե մենք երբ ենք ստեղծվել մեր հավաքածուն առաջին հագուստը ես արել եմ ինձ համար, մի հատ էլ ավելի հետ գնամ, երբ որ ես երեխա էի, 2000 Ես մի պատմությունը գիտեմ 2000 չեմ ուզում այդ տարիքս ասեմ, այնքան ջահել եմ երևում В общем, 5-6 տարեկանում ես եւ եղբայրս երգում էինք ակունք ազգագրական համույթում, երբ որ Հայրիկ Մուրադյանն էր եւ Մարո Մուրադյանը եւ մենք փոքրիկ երեխաներ էինք եւ հաճախում էինք իր երևի առաջի խումբն էր մանուկների եւ քանի որ իմ հայրիկս Պարսկաստանից է եւ մեր տանը կար sense հայրենասիրական լուրջ շունչ իմ հորաքույրը մեզ սովորացնում էր երգեր, որը որ շատերի համար հնչում էր որպես դաշնակցական երգեր, բայց
դա այսօր մեր ազգագրական երգերն է։ Եվ դա սովետ էր բնականաբար, ու երբ մենք երգում էինք այդ երգերը, շատերը ասում են, «Ոյ, այս ինչ երգեր եք երգում արգելված» եւ այլն, անգամ պապաս հիշում է, որ Հայրիկ Մուրադյաններ իրան ասել Ռաֆիկ երեխաները տես ինչ լավ երգեր գիտեն, ինչ որ այսպես։ Ու ես հիշում եմ իմ առաջի տարասը, որ իմ մաման էր կարել իմ համար, ու միշտ ասում եմ իմ ինտերվյուների մեջ, որ երևի գիտեք, այստեղ մի քիչ Ֆրեյդը աշխատում է, երբ որ իմ առաջի տարս ինձ շատ ծակում էր, որտեվ ինքը բրդից էր, դե մաման կարել էր երևի ինչ կտոր որ ուներ, մազերս էլ, ծամերս, հորաքույրս գործել էր, թելը գործել էր, հյուսիկ էր սարքել, ու դրանից ինձ հյուսիկներ էին սարքել։ Էլի կարճ էր մազերը։ Չէ, տարբեր էր լինում, կարճ էր, երկար էր, չգիտեմ, այն ժամանակ երեխա ենք մենք ոչիլ էինք ընկնում, մաքրում, չգիտեմ, ինչ ասես եղել է, էլի, հիշում եմ տես բաներ։ Ու ես հիշում եմ, որ այդ շորը պատճառ է եղել, որ ես միշտ մտածել եմ, որ ես պետք է իմ համար ինքս շոր կարեմ, որտեղ մենք շատ զուսպ էինք, մենք մեր ծնողին կյանքում չենք գնա, չենք ասի մամ շորս ծակում է, բան, այս ինչա չեմ ուզում հագնեմ։ Այդ իմ տղան է, որ այսօր ինձ կարող ասի, ես այս շորը չեմ հագնում ու վերջ, ինչ ուզում ես, արա ուզում ես նվիրի, ուզում ես ինչ ուզում ես, բայց մենք մեր ծնողին կասենք, չենք ասի, չնայած դուք շատ երիտասարդ եք, չեք պատկերացնում։ Չէ, մեր վախտել են։ Դա ես եկեք, ինչ առել են, սուս, հա, հագել ենք։ Ու ես հիշում եմ, որ ես այդ ժամանակ ամեն այդ շորը հագնելուց մտածել եմ, իսկ ինչի մենք թարգեցինք, ես է եղբայրս է, որովհետև այդ ժամանակ երբ որ հավաքույթներ էին լինում ընտանեկան, իսկ պապահիս տոհումը շատ մեծ էր, մի քանի աղբեր, քույր եւ այլն անընդհատ այդ բակում սեփական տանը հավաքվում էին տատիկ պապիկի շուրջ, պապիկս 100 տարեկան, տատիկ մեծ ընտանիք էր, գերդաստան էր, տրադիցիոն, Պարսկաստանից եկած, սենց կոլորիտային, շատ կոլորիտային, ու այդ փողոցն էլ հենց սփյուռքահայերի փողոց էր, բոլորը մանումենտում, այդ փողոցում սաղ սփյուռքահայեր են, հարևաններով իրար այդ ընկերություն, բան, մեզ միշտ դնում են տումբոչկայի վրա, որ մենք երգենք, իրանք հացում բուլինգի էին ենթարկում։ Ես աղբերս երգում էինք, այդ տարազները միշտ մամայի պայսակում էր, որտեղ պետքա փոխվեինք, կանգնեինք ինչ-որ բարձր տեղ, երեխային բոլավ երևայինք, սաղ ուրախանում են, իրանք ուտում էին, մենք երգում էինք, այդ ինչ-որ մտերից առաջացավ ռեստորանային մշակույթը։ Այդ ինչ-որ տարիքում բերեց նրան, որ դու չես ուզում էլ երգես, ու մենք տենց էլ չգնացինք, բայց ասեմ ձեզ մի հատ էլ հետևանք մնաց, երբ որ մի 15 տարի առաջ առաջին մարդը ով մեզ տարավ ԱՄՆ-ում ցուցադրության, Նազիկ Բասկետյանը, լավ հիշում եմ, Նազը երբ որ եկավ մեր մոտ ասեց ես ձեզ տանելու եմ առաջին անգամ, որ դուք ցուցադրվեք ԱՄՆ-ում, եւ ասեցի իսկ ինչ ֆորմատա լինելու եւ այլն ինք ասեց դե մեր մոտ սովորաբար ռեստորանում մարդիկ ֆանդրայզինգի շուրջ հավաքվում են, ճաշում են ու պետքա լինի ձեր շոու, ես ասի ոչ մի դեպքում ուտելու շուրջ մեր տարազները չեն կարող ցուցադրել, էդ էլ էր երևի այդ մանկության հետևանքը, այն որ դու սաղոտում են դու երգում ես տարազը տրավմաներ այդ տրավմաների հետևանքն է, որ ես հիմա երբեք չեմ ուզենա, որ հագուստը ցուցադրվի, երբ որ մարդիկ խնջույքի մեջ են, բայց անշուշտ մենք չենք ուզում, բայց դա անում ենք, որտեվ նույն Մեգերան կարպետում բազմիցս եղել են շատ կարևոր հյուրեր, իրանք կերել են, մենք ցուցադրություն ենք արել, այսինքն լիքը բաներ անում ես ոչ նենց ոնց ուզում ես, բայց արդեն 20 տարվա մեջ ինչքան մոդա է, չէ՞։ Բայց ինձ թվում է այդ էլ է պետք, որովհետև նույն Մեգերան կարպետում ինչ-որ դրսից հյուրեր կային տարբեր ազգերից ու Թուրքիայից էլ, որ եկել էին միջոցառման, որտեղ որ նաև պետքա ցույց տային իրենց հայկականը, ուտեին հայկական, մենակ հայկական ուտելիքներ։ Դա շատ լավ է լինում, ես նկարում եի այդ օրը, երբ որ տենում ես թուրքն էլ է գալիս կանգնում ու նայում թե ինչ է հայկականը։ Այդ ինձ թվում է պետք է անել անկախ նրանից թե մեր տարվա ճամփորդությունը որ գալիս հարցնում էին իրական գիտեք ոնց արդեն երկար տարիներ է ես դադարել եմ ապացուցել է որը իմն է որը քոնը այդ իմաստով չէ ես անում եմ մնայուն է էլի այդ իմաստով իմ համար ավելի կարևոր է հիմա այդ մշակութային խաչմերուկ հարաբերությունները որտեղ որ անիմաստ է գիտեք ոնց ուժեղի մոտ միշտ է ցույլն է մեղավոր այսինքն կյանքը ցույց է տալիս որ դու վստահ ես որ սա քո մշակույթն է բայց մեկը ավելի լավ է վճարել ու պարզվում է իր մշակույթն է այդ արդեն ինձ մա քաջ հայտնի
բոլորիս համար եւ դրա համար պարզապես պետք է այնքան շատ կրես քոնը, այնքան լավ ճանաչես, լսես քոնը, ուտես քոնը ու այդ քո մշակույթն է ու այնքան լավը լինես որ ուզեն քո մշակույթը օգտագործեն, այսպես ասեմ, այսինքն ուզենան քո ճաշը ուտեն, ուզենան քո հագուստը հագնեն եւ ապացուցել խոսքով, որ մենք գիտեք ոնց մենք էինք ամենան կամ հիմա որ դուք ասում եք դուք եք, չէ, առաջինը, չգիտեմ։ Ես իմ գործով ապացուցել եմ, որ ես եմ որովհետեւ ձեզանից առաջինը։ բացի չգիտեմ, կարողական ես չգիտեմ չեմ համ։ Դրա համար հարցրեցի առաջինը, թե չէ, բանով չէ՞ էլի այդ մեծամտական կամ այդ մտքերով չէ։ Իսկ ձեր հետ համաձայն եմ, բնական է, եթե չես կրում քոնը, ուրիշն է կրելու ու բոլորն էլ իմանալու են, որ դա իրանց տեր չենք լինում, մեր ձեռից տանում են, եթե ուտելիքները, տարածները լավ տեր չենք կանգնում, մեր ձեռքից տանում են, հետո էլ մենք տենց խառնվում ենք, բա ոնց եղա, որ սենց եղա։ Փորձը ցույց է տալի Ռոմի պապին է կարաս էլի գումարով գնա։ Ամեն ինչ կյանքում իրական վաճառվում է, հենց որ Լիլիթը առաջին մարդն է Հայաստանում, որ կարել է Ռոմի պապի համար հագուստ, չէ։ Առաջին ու վերջին, Առաջին եւ վերջին ճիշտ է։ Դժվար չէ ինչ որ մեկն է Ռոմի պապի համար շոր կարի։ Հա, այդ էլ է շատ կարևոր երևի հիմա այս տարիքում այս կարգավիճակում արդեն հասկանում ես որ ինչ հիմար եմ եղել մի հատ ճիշտ sense Այժմեք SMM-շիկ չէր էլի, PR շիկ չեմ ունեցել, որ այդ ամեն ինչը սենց հավաքեին, սարքեին մի հատ կյանքի պատմություն, մի հատ սենց ես հիմա սենց քիթս տնգած մանգայ ասեի, գիտեք Հայաստանում ինչ կարևոր գործ կար, ես եմ արել, չէ, բայց հա, եղել է նման դեպքեր, որ մենք արել ենք, համեստաբար լռել ենք, ոչ մեկ դրա մասին չի իմացել, ես է դրան համարել եմ շատ կարևոր է, որ ոչ մեկ էլ չի իմանա, որովհետև հենց այդ համեստությունն ու լռությունն է ամենակարևոր բանը, ես էլի այդ պրինցիպների եմ, որովհետև գնահատողը մարդիկ չեն, միանշանակ բայց մենք շատ նյութական աշխարհում ենք ապրում, հաճախ ավաշուտ sense ասեմ, ես ինքս ինձ հակասում եմ ու ինքս ինձ դավաճանում եմ, որտեվ եթե ես մարդկանց կարծիքից կախված չեմ, ես չպետք է օրեմ մարդկանցից էլ նեղանամ, մեկ այնքան եմ նեղանում եմ անտարբերությունից, նեղանում եմ համեմատություններից, նեղանում եմ մեզ տեղը չբերելուց, բայց ես ինքս եմ մեղավոր, որտեվ չպետք է նեղանամ, որտեվ իմ համար մարդկանց կարծիքը ոչ մի բան է եւ այդ գնահատականները երբ որ դու ստանում ես այդ մարդկանցից չպետք է ստանաս որտեվ մարդիկ այսօր լրիվ կարան արժեքային համակարգով քեզ չհամապատասխանեն այսինքն արժե համակարգը այնքան տարբեր է ամենուրեք որ սպասես մարդկանց գնահատականին շատ վատ է դու պետքա ճանաչես քեզ քո որակը ու գնահատվես Աստծուց բայց դե բոլորն էլ ուզում են որ իրենց արած գործը գոնե տնաս որ ինչ որ մարդիկ գնահատում են պարտադիր չի բոլորը ու պարտադիր չի քեզ անծանոթ մարդկանց ինչ որ անծանոթ մարդկանց մասին եմ խոսում էլի որ դու իրանց մեկը չգիտես իրանց ասածը կամ չասածը քեզ կարա ոչ վիրավորի ոչ էլ սրտին կպնի բայց եթե քո մտերիմները գոնե քեզ չեն օգնում չեն օգնել խոսքի իմաստը որ օրինակ ես մի բան շատ լավ եք անում ապրեք, լավ է, այդ ամեն ինչը իրականում շատ կարևոր է, ինչքան էլ մենք մտածենք մարդկանց կարծիքը մեր համար ոչ մի բան է, բայց մտերիմների կարծիքը կամ ոլորտի մարդկանց, այդ ինձ թվում է ինչ-որ բան փոխում է։ Այդ կողմից ես ինձ շատ հարուստ մարդ եմ համարում, որովհետև իմ մտերիմները շատ են ու շատ լավն են, բայց այդ դրա մասին չեմ խոսում։ Իրականում եթե դու վերցրել ես քո վրա կրում ես քրիստոնեական կերպար եւ դու ուզում ես լինես համեստ, լուռ եւ այլն, ապա չպետքա սպասես գնահատականի, կարծիքի, մարդկանց ինչ որ գովքի եւ այլն, չէ՞, այդ պետքա քեզ չհետաքրքրի։ Այդ շորի պատմությունները շատ գիտեք ոնց եղավ, ես այդ ժամանակ այդ գիտակցությունը չունեի, բայց այդ գիտակցությունը բերվեց ինձ այդ շորով, որովհետեւ մեզ դիմել էր Ռաֆայել Սրբազանը, որը որ մեր կաթոլիկ հայրի կաթողիկոսն է, առաջնորդն է, եւ ինքը դիմել էր, որ մենք պատրաստենք հագուստ կամ չէ, ինքը մեր մոտ եկել էր, որպեսզի գներ ինչ որ մի հուշանվեր, լավ նվեր Ռոմի պապի համար ու իրան ներկայացրել էին, որ Տերյան մշակութային կենտրոնը դա մի կառույց է, որտեղ կա լավ ձեռարվեստ։ Եվ երբ որ ինքը մեզ մոտ հյուր էր եկել, ես հանդգնեցի, այն ժամանակ շատ ավելի անհամեստ աղջիկ էի միջալել։ Ասացի, իսկ եթե մենք իրան հագուստ անենք եւ այլն, Սրբազանը նենց հիշում եմ շատ զուսպ մարդ է, դեպ շատ համեստ, ասաց, որ
Ինչ կարծիք ես քո մասին, աղջիկ ջան, որ մտածում ես ինքը պիտի քո արածը հագնի, ինքը սենց համեստ պարս մարդ է, ոչ մի պճնակ չի սիրում եւ այլն։ Ես էլ ասեցի, բա մենք տենց համեստ պարս հագուստել կանենք առանց պճնանքի, ու ես լավ հիշում եմ, թե իմ թիմը ու ընդհանրապես մենք ոնց ենք աշխատել։ 14 մետր ձեռագործ աստեղնագործություն է եղել, ամբողջ Արջևա մասում ծաղկած խաչով Լուսինե Մխիթարյաններ այն ժամանակ այդ հագուստի աստեղնագործողը, ներքևի շերտը մեկ այլ աղջիկ էր աստեղնագործում, խույրը մեկ այլ մարդ էր պատրաստում, մի խոսքով թիմ էր աշխատում եւ 14 օր անքուն անդադար կազմակերպվել է process, որ բոլորս մասնակից ենք եղել։ Եվ երբ որ վերջում եղավ հագուստը պատրաստ, վերջի գիշերն էր, առավոտյան պետք է արդեն լիներ պատարագը, երբ որ այդ հագուստը կամ կրելու էին կամ ոչ։ Առավոտյան 4-ին Սրբազանը այդ հագուստը մեզանից տարել է ու ասեցի ոնց է, ասեց դե աղջիկ ջան կգաք պատարագին կնայեք, եթե հագած դուրս կգա, բրավո, եթե ոչ, դե ուրեմն Շոկողվեցի արդեն։ մենք սենց սաղ շարքով անքուն, տանջված նստած ենք սենց կիսա բաց աչքերով նայում ենք ու նոն-ստոպ աղայտարարում են լռություն, պապը գալիս է լռություն եւ այլն ու դուրս եկավ մեր շորերով։ Մեր ամբողջ շարքը ես լացում էի, սաղ եղիքը սենց աղմուկ սաղ սենց նայում են մեզ, ես ովքեր են այդքան ասեցին լռություն, այս ինչ աղմուկ է բան։ Ու ես հիշում եմ, որ ես հրաժարվեցի հարցազրույց տալուց, որտեղ այնտեղ ինչ որ ինֆորմացիա այնուամենայնիվ գնաց, որ հագուստը մենք ենք արել, բայց ես համարում էի սխալ, որ եթե դու արել ես նվեր ու դու դրա մասին պատմես եթերում, ոնց որ դու ինքդ քեզ սենց շատ գովազդ ես անում։ Սխալներիցս մեկն էր էլի։ Պետք է շատ լուրջ գովազդ անել։ Բայց մենակ դուք շատ մի քիչ ավելի հայկական է շատ, ձեր արածն է, բայց հայերեն է շատ օգուտ էլի ոնց որ ձեր արածը։ Զարմանալի է որ չեմ կարող ասեմ օգուտ չօգուտ, որովհետև մարդկանցից ինչ օգուտ, մենք պապից ինչ օգուտ ունենք։ Չէ, որպես մենք հյուրերից ունենք։ Դե հաստատ համոզված եմ, որ Հռոմի պապը չի գնում ինչ որ երկրներ ու ընդեի մարդկանց կարաչոյերը հագնում։ Բնական է ինչ որ մարդիկ իր համար շոր կարում են, օթից չի էլի, բայց վստահ չեմ որ կգնա Պերու ու կգնա այդ հագուստը հագավ ու հետո տարելա տուն հետո հագելա։ Այդ պրոստը ռևերանս էր այ ազգին, որ ես ձեր նվերը ընդունում եմ։ Ու ես էլ որպես մեկը ով շատ հավանում էի Սրբազանին, ով իմ պատվիրատուն էր, այսպես ասեմ, ես ասացի, որ ես սա նվեր եմ անում ամբողջ ազգի անունից, այսինքն ես ոչ մի դրամ եւ եկամուտ նման բան չի եղել, մենք էլ նվեր արեցինք։ Եվ կարծում եմ, որ դրանից հետո չպետք է էլի դու մտածես քեզ այնտեղ դիֆիրանբը բուդուտ ծապ կտան չեն տա ինչ կլինի սիրուն էր ուղղակի պատկերացնում եմ հիմա եթե ինչ որ մեկը տենց բան աներ առավոտից օֆիշներ չէ սենց լայվ մի հատ GoPro կդնեին սաղորոցույց կդնեին Բացի դրանից մի ամիս էլ բանում կգնա մի ամիս հետո էլ կգնար որ չգիտեմ համալիրում նոր ցուցադրությունն է Պուճուրիկ սենց պապիկներ կսարքեր շորը Մոնումենտում Լիլ մի հատ հարց ունեմ Լիքը հարց ունեք Ամեն տարի դու ես որ կազմակերպում ես Հայաստանյան Fashion Week-ը Չէ Fashion Week-ը կազմակերպում ես ուրեմն սխալ գիտեմ Ես անում եմ Տարաս Ֆեստը Տարաս Ֆեստի մասին է ես Fashion Week դա նկատում եմ Չէ Տերյան կենտրոնը անում է մենք անում ենք Տարաս Ֆեստը որը զուտ էթնիկ կոլորիտը պահելու ֆեստիվալ է Ես ընդհանրապես ինձ fashion ոլորտում համարում եմ մեկը որ In fashion-ը դուք եք Չէ, ես կամ, բայց ես այտենց fashion-եր չեմ ու ես պրոստը ինչ ասեմ, երևի այտենց ինչ-որ այտենց մեկն եմ գուրույոտ մեկն եմ, որ իրա տեղը ունի, սերնդներ ակարդել, լիքը բան եմ արել, բայց ես ինչ fashion, ես իմ ազգայինի մեջ, ես սիրում եմ սենց շատ նահապետական բաներ, ես սենց շատ կրեատիվ բաներ ունեմ ինքս իմ համար, բայց նենց չի, որ իմ ստեղծածը պետքա կրեատիվ լինի, ես չեմ հանդգնում լինեմ երկրի լավագույն դիզայներ, ես կամ որպես ազգային, ես ինձ համարում եմ կրող փոխանցող heritage designer, էլի, հա, ասած ազգայինը պահպանող, տրադիցիաները ճանաչող,
կոլորիտ էթնիկ դիզայներ եմ ես եւ ես այդ էթնիկ ֆեստիվալն կազմակերպում եմ իդեպ այս տարի էլ ավելի շքեղ քան երբևիցե եղել է այս տարի անում ենք երկու փառատոն միշտ Տերյան կենտրոնը միշտ ունի երկու սեփական փառատոն իմ ձեռագործ Հայաստանը եւ Տարաս ֆեստը Դա վարպետների փառատոնը որը որ արդեն պատկանում է իմ ձեռագործ Հայաստանը ստեղծվել է իմ Հայաստան ծրագրից որը մենք արեցինք Ամերիկայի Սմիթսոնյան ինստիտուտի հետ եւ դրա արդյունքում ստեղծվեց արհեստագործների միությունը որը այս արդեն մի քանի տարի է երկու կարևոր միջոցառում անում երեխաների խաղաղություն մրցույթը եւ իմ ձեռագործ Հայաստան փառատոնը դա պատկանում է արհեստագործների միությանը որը էլի հիմնադրել է Լիլիթ Մելիքյանը եւ Տերյան մշակութային կենտրոնը արհեստագործների միությունը զարգանում է իր հունով եւ ունի այդ փառատոնը սեպտեմբեր ամիսին միշտ Կասկադում Ամենասիրուն ինքը շատ սիրուն փառատոն է որտեվ դա բոլոր մարզերի վարպետներն են անցյալ տարի մենք բերեցինք վրացիներին որտեվ վրացիների նույն իրանց Ջորջան է ոնց որ սա իմ ձեռագործ Հայաստանն է նա իրանց ձեռագործ Ջորջան է մենք երկու կառույցներ իրար հետ մրտերմություն ենք անում Վրաստանի միությունը արհեստագործների եւ Հայաստանի մենք շփվում ենք եւ սենց համատեղ պրոյեկտներ ենք անում իրանք մեզ տարան Վրաստան մի տարի մենք վրացիներին անցյալ տարի բերեցինք Հայաստան այս տարի ես որոշեցի որ մենք ունենք շատ արդեն մեծ փորձ որտեվ Տերյան կենտրոնը եւ արհեստագործների միությունը արդեն շատ տարբեր երկրներում ցուցադրվում ենք տարբեր Christmas market-ներում եւ այլն ինչ ասես անում ենք բերենք այս տարի շատ տարբեր երկրներ եւ մենք այս տարի սեպտեմբերին դուք իդեպ առաջինն եք որ դրա մասին իմանում եք որովհետեւ 3 ենք դեռ արդեն վերջնականապես հաստատել ծրագիրը սեպտեմբերին մենք բերում ենք 6 պետության ներկայացուցիչ վարպետներ ֆեշոն երեկոյան ցուցադրություններ ֆոլք երաժշտական իրանց համույթների եւ նաեւ հագուստների Սա լինելու է սեպտեմբերի ամսին, իսկ սեպտեմբերի վերջ կամ հոկտեմբերի սկիզբ լինելու է Տարաս ֆեստը, որը որ նույնպես այս տարի անում ենք եւս 6 պետությունների հետ, բայց SNG-ի պետությունների մասին է խոսքը, բայց սա միջազգային փառատոններն են, արդեն մենք սկսում ենք դուրս գալ միայն հայկական շրջանակներից, ինչի որտեվ մեզ միշտ տարան նման փառատոնների, տարբեր երկրներ, թե մեր պետությունը ուղարկեց մեզ մասնակցելու նմանատիպ փառատոնի, թե համայնքներն ու փառատոնները մեզ հրավերներ արեցին ու մենք մասնակցեցինք, ու հիմա մենք արդեն ուզում ենք հյուրընկալ պետություն դառնալ եւ իրանց բերել դեպի մեր երկիր, որովհետեւ ես միշտ շատ ափսոսում եմ, որ գնում եմ ասենք մի 10 հոգով գնում ենք ու մեկ էլ հետո գալիս ես ասում ես բայց մնացած 2 միլիոնը չտեսնեին ինչ հավես էր այդ Սաուդ Արաբիայում այդ անապատում այդ փառատոնը երբ որ 106 պետություն իրանց մի խոսքով կամանց զարգանանք դառնանք այն տարածքը որտեղ կարելի է այդ 100 պետություն հրավիրել ու անել էթնիկ folk fest-եր ինձ երբեք չի հետաքրքրելու ոչ մի բան բացի էթնիկից այդ ասեմ միանշանակ որտեվ ես տենց այդ է իմ մտածելակերպը ես ամեն ինչի հինը բերում եմ դեպի նոր ու իմ սաղ պրոյեկտը տենց է կոչվում անցյալի ապագա մեր ամեն ինչը անցյալի ապագայի մասին է հիմա հարց Ես հետաքրքիր եք խոսում որ սովորաբար տենց լինում է ինչ-որ բան պատմում են տենց անընդհատ խառը հարցեր ենք տալիս բան ես ընթացքում նաև իմ անելիքներն եմ ինքը Լիլիթը ասում է ես արդեն մոտս գրանցում եմ սեպտեմբերին փառատոնին ուրեմն ելույթ ունենք հա վсё Արտուրին գնամ զանգեմ ասեմ սեպտեմբերին երկու տեղ երգելու ենք բա ոնց ենք այդ Ամերիկան անելու ոնց ենք հասցնելու Չէ շատ հետաքրքիր եք պատմում ես ուղղակի լսում էի բայց տարազների ավելի շուտ նախշերի հետ կապված հարց ունեմ էլի ոնց ենք մենք ազգով սկսելու տարբերել հայկական նախշերը մնացած նախշերից օրինակ ինչ եք անում Ուրեմն պատմեք էլ ինչ եք անում դրա համար որ մենք սկսենք տարբերել Դրա համար ես ոչ մի չեմ անում դրա համար դες լիքը անկապ մարդիկ կան որ անկապ կայքերում վերջերում կոմենտներ են գրում Դրա համար եմ հարցնում Ինչեւ իրանք գրում են ես պրոստը տենց արագացված գործ եմ անում թող իրանք գրեն ասեմ ուրեմն ինձ իմ հետ աշխատում է մի խումբ ազգագրագետ որտեվ ես
երբ որ ես զգացի, թե ինչքան է լրջանում իմ գործունեությունը եւ ինչ թափ է առնում Տերյան կենտրոնի ստեղծագործական հավաքածուները, պատվերները, երկրներում ներկայանալը, ազգ ներկայացնելը, ես որոշեցի, որ շատ լավ կլինի, որ ես մենակ չլինեմ, դες գիտությունների տեխնացու եմ, բայց չէ որ ես ազգագրագետ չեմ։ Ու ես հրավիրեցի իմ հետ լինել ազգագրության ինստիտուտը, այսինքն ընտրեցի մարդկանց, ովքեր տարբեր ծրագրերում մեր հետ աշխատում են։ Ասեմ, որ Տերյան մշակութային կենտրոնը դա հասարակական կառույց է, ու մենք դրան վաստակում ենք ժամանակ առ ժամանակ։ Մենք ունենք ծրագրեր դրամաշնորհային, մենք ունենք դադարներ, մենք ունենք ինքնազբաղ պահեր, երբ որ մենք вообще չենք վաստակում, ու մեզ պրոստը պետքա կարեկցել, բայց մենք ունենք թիմ, որը աշխատում է միշտ, ու այդ թիմը դա իմ նման, Սուսոյի նման, ձեր նման ազգը, մշակույթը ու երկիրը սիրող մարդիկ են, որոնք փող լինի չլինի, մենք գործ ենք անում, այդ ես միշտ ու ամենտեղ եմ ասում։ Դրա համար մեզ միացան մեր նմաններն ու ասեմ, որ լավ հին որակով ճիշտ մարդիկ այդպիսին են, ովքեր ունեն ոչ թե այնքան, որ միտեղ մի հատ անկապ կոմենտ գրեմ, ինձ ծափ տան գնամ մի հատ պատվեր կպցնեմ, տենց չի ձևը։ Լիքը մարդ կա, որ սուս իրա գործն է անում։ Ու այդ ազգագրագետները մեզ շատ օգնեցին, որպեսզի մենք գրագետ անենք մեր ոճավորումը, ընդհանրապես դաժե նախ ասեմ, ես երբեք չի եղել որևիցե մի թանգարան, որին ես դիմեմ, ասեմ, ինձ պետքա նայել, տեսնել, կարդալ ու ինձ մերժեն։ Դա իդեպ դա եղել արդեն 20 տարի առաջ էլ։ Ես 20 տարի առաջ եմ սկսել իմ ճանապարհը եւ ես 20 տարի առաջ եմ դիմել, որ ինձ ցույց տան, ուղղորդեն եւ օգնեն, ու դա 20 տարի առաջվանից եղել է։ Ու փոխվել են տնօրեններ եւ ելի կփոխվեն, ու իրանցից ոչ մեկ ինձ չի մերժել։ Մենք երբեք չենք ունեցել փակ դռներ, երբ որ խոսքը գնում է սովորելու մասին։ Իսկ հիմա Տերյան կենտրոնում կա նենց գրականություն, որ հենց մեր մոտ են գալիս, որ գրականություն վերցնեն, սովորեն ու ինչ-որ մի բան։ Ես չեմ կարող ասել, որ նախշերի մասին խոսելը ճիշտ է, ինձ մի շատ լավ ազգագրագետ մի անգամ խորհուրդ տվեց նման բաների մասին երբեք չխոսել, որովհետև ազգային հագուստը, գորգը եւ ամեն ինչ, ինչը նախշազարդված է, ինքը պատրաստվել է մարդկանց կողմից, կրողների կողմից, եւ եթե մենք ընկնենք ամեն մարդու արած պատահական սխալի կամ չգիտեմ ինչ որ ոբշեմ, ինքը ոնց կարողացե, ինչ գեղեցկություն է ստեղծել, սկսենք դրա մեջ ինչ որ sense միտումնավոր բաներ փնտրել, այս սա գնացել է եւ մենք ունենք հիմնական որոշակի նախշեր, որոնք որ մենք ճանաչում ենք, վիշապն, արևն, խաչն եւ այլն, այդ բոլորս գիտենք։ Դա կա, պատխաբերությունը սա է, սա մեր չեմ ցորենն է, սա ամեն ինչ կա ու բոլորը դրա մասին գիտեն ու խոսում են։ Եվ հիմնականում զգացողությունը ու ճանաչողությունը գույնից է կախված, ոչ թե կառուցվածքից, ասեմ ինչի, որովհետև շատ ազգեր նույն նախշերն են օգտագործում, բացարձակ նույն, ու ես ամեն տեղ եմ դա տեսնում, իսկ ես տեսել եմ Ղազախստանի թանգարանները, Թուրքմենիայի թանգարանները, Ղրղստանում եմ եղել, ամեն տեղ, որտեղ որ կա էթնիկ մշակույթ, արաբական երկրներում ես նայել եմ, ուսումնասիրել եմ թանգարանները, եթե դու կարծում ես, որ դու միակն ես, որ այդ նախշը օգտագործում ես, դու չարաչար սխալվում ես, շատերն են օգտագործում նախշեր, գույներն են շատ տարբեր եւ գունային գամայով պետք ազգությունը ճանաչել, իհարկե նախշն էլ ոճավորելուց պետք է հասկանաս լրիվ անկապ չի կարելի լինել, իսկ թե ես ոնց եմ տարբերում, ես չեմ տարբերում, որտեվ ես իմ կտորները ինքս եմ ստեղծում ու ես չեմ սխալվում, ես մի խումբ մարդկանց հետ եմ այդ ամեն ինչը անում, ձեր տարբերելու համար մի հատ զգացողություն կա, որ պետքա ձեր մեջ առաջանա, կամ շատ ես նայում, զգում ես, հասկանում ես, ոնց ասեմ, երեք գիշերը նկար ա ուղարկել Սուսանայի ընկերը, նայում եմ, հարցնում եմ Լիլջան, այս հայկական է թե չէ, ասենք ինձ դաժե պետք չի դրա մասին մտածել, ինքը միանշանակ հայկական չի, ես չեմ կարող ասեմ ոնց եմ ես այդ զգում, բայց այդ մի հատ կա, հա, հիմա որ դնեմ մանրամասն, հիմա ինձ որ ասեմ վերլուծի գրի կարծիքը տակը որպես գիտությունների տեխնացու, արվեստագիտության տեխնացու ես գրի ստորագրի կանեմ, կվերլուծությունը կանեմ, բայց առաջին հայացքից դա մի հատ զգացողություն է, որ դու sense նայում ես, ասում ես, այս մերը չի, չեմ կարող ասեմ,
DNT-ի մակարդ, DNK-ի մակարդա կա դա։ Դու սենց պրոստը Ոնց զգում որ ես։ հայկական երգեր լսել Դու ոնց տարբերել ես, հա, ոնց ես զգում, որ այս մի տեսակ մեր երաժշտությունը չի։ Միշտ չի, չէ, որ դու այդ երգը անպայման պետք է իմանաս։ Կլկլոցի ձև կա, չգիտեմ, գործիքի ձայն կա, որ դու զգում ես, որ այս մերը չի։ Այդ տենց էլ հագուստն է, այդ տենց էլ գույնն է, դու սենց նայում ես ու զգում ես, որ այս մերը չի։ Չեմ կարող ասել։ Իհարկե, եթե տենց դնես վերլուծես որպես մասնագետ, հա, բայց դուք հարցրեցիք, դուք որպես սովորական սպառող ոնց ճանաչեք։ Ուղղակի պետք է այնքան շատ մերը ճանաչեք, որ միանգամից տեսնեք, որ այս մերը չի։ Ես ձեր ասածով ես գումամ, բայց լիքը մարդ տենց չի էլի, այն մարդով որ ռաբիզը լսում, ռվատի մաստով չեմ ասում, այն ձեր ասած վատի երգերը, իրենք մեկը զարդանախշը տենալուց այն մյուսն էլ ընդունելու են որպես հայկական էլի։ Հա, բայց այդ օքեյ է, մենք ոչ մի չենք կարող անենք, պետք էլ չի։ Ասենք այն մարդուն, որ կանոնով ձեռին խփում ես, մի առես կտորսը թուրքական է, այդ որ սենց գրում են տարբեր ինչ որ հայկականի պաշտպանող ինչ որ սայթեր, եսի ինչեր են ստեղծվում Հանուն հայկականի։ Կարա դա էլ չլինի ուրիշ տարբերակներ, հա, ինչ որ դնում են նկարներ են դնում, քլունգում են, գրում են տակը հոդվածներ։ Այդ մարդը մեկը առնելու է, մարդը այսօր գնում է էժան կտորը առնում, նայում է այս ինչ որ տենց էթնիկ նախշա տեսնում, իր տան սփռոցի համար։ Մասիսիսնա տառերը կան, խաչը կա։ Всё, այսինքն դու ոչ մի բան դրա դեմ չես կարողանալու անես։ Ազատ տնտեսական գոտում ենք մենք։ Սա շուկայական հարաբերություններ է, դու տենց որ լինի, մենք այստեղ ոչ մի պետք է չառնենք, կեսա օտարածին է։ Որը ինչ սաղ երշիկները, որ մենք ուտում ենք հայկական, հա, մենք ինչ գիտենք, ինչ ծագումնաբանություն ունի։ Եթե տենց ծագումնաբանությունը մի քիչ Չէ, ուզում եմ ասեմ, որ մենք եթե տենց անպայքարում ենք, այս թուրքական կտորա չի կարելի, բայց ախր տենց որ վերցնես երկրիդ կեսը թուրքական է։ Դրա դեմ տենց չեն պայքարում, խոսալով չի։ Հայկական արտադրի այնքան որ սպառողը գա հայկականը առաջարկես։ Վերջ, տենց են պայքարում։ Պայքարելը խոսալով չի, քլունգելով չի, այդ ահա որ սխալ մեթոդ է։ Ես դրա կողմնակից ինձ որ մեկ-մեկ բան են անում, մետկա են տալի, որ Լիլիթը թող Տերյանի մի հատ կոմենտ, իսկ կյանքում կոմենտ չեմ ամ, ինչ կոմենտ անեմ։ Կոմենտ անելու տեղը ավելի լավ է ես արտադրեմ, ասեմ, այս թուրքականն է, այս հայկականն է, դուք ընտրեք որն եք ուզում։ Եթե մենք չունենք այսօր առաջարկ, ոնց կարանք ստիպենք, որ մարդիկ դա չօգտագործեն, լավ առաջարկեք, սիրունը դրեք, հայկականն առաջարկեք, հայկական պրոդուկտ որ լինի, դուք այսօր որ մեկ կոնֆետ առնելու։ Ես չգիտեմ, իմ մտքով sense չի անցնում։ Ես կամ պաղպաղակ առնելուց ես կարող գնամ ուկրաինական առնեմ։ Կա անդե դրած է բուրյոնկա, ես իմին։ Մտքով չի անցնում, չէ՞ դու լավ հայկական պաղպաղակ կա։ Մանավանդ որ ունենք տարբեր ֆիրմաներ, որոնք լավը ստեղծում են։ Էդ եմ ասում, դու որ մտնում ես խանութ, եթե դրա լավը դրած է հայկական, դու կգնաս օտարը կառնես։ Ոչ։ Հարգելի հայ քննադատներ, լավ արտադրեք, թող հայրը ձեզանից առնեն։ Մենակ տենց են պայքարում, որտեվ այդ մեթոդը այդ չագուջով բան։ Էս մի առեք, էս թուրքականը, այդ մեթոդ չի։ Ես առաջ ինձ տենց էի մտածում, այդ չագուչի մեթոդով, միջև վերջի չէ, երբ մի տարի առաջ էր համալիրի հայտնի համերգը, որ ազգերկու մաս էր բաժանվել, որ ինչ որ մարդ պիտի համալիրում համերգ չտա, կես ասում ինչ է, խիբ չէ, եթե ինքը լսող ունի։ Հետո հասկացա, որ Թաթուլի համերգը, հետո հասկացա, որ եթե ուզում ես համալիրում երգի ուրիշ մարդ, ոչ թե Թաթուլը կամ այն մարդիկ ովքեր որ երգում են այդ տեսակ երգեր, պիտի այդ նաև այդ երգողները լինեն։ Եթե այդ երգողները չկան կամ չեն երգում համալիրում, այն մարդն է գնալու երգի։ Ինքը չերգի, ես կգնամ երգի։ Կամ մյուսի աշխատանքը չարժի գցել ջուրը։ Դատարկ տեղը միշտ ինչ-որ մեկը հայտնվելի է։ Չէ, ես ասում, ես երբեք կոմենտ չեմ անի, ես երբեք ոչ մի նեգատիվ բան, ոչ մի կոմենտ բացարձակ չկամ, ջնջվել եմ սաղ տեղերից, որտեղ կարան ինձ նշեն, ասեն, մի հատ կասեք, ես հայկականա թե չէ։ Եթե ես հայկականը չեմ արտադրելու, ես չեմ կարող ուրիշինը քննադատել։ Միանշանակ։ Չէ, դուք համ ճիշտ եք ասում, համ հետաքրքիր եք ասում, բայց ամեն դեպքում ձեզանից կարծիք լսելը ուրիշ է, ինչ որ այլ մարդուց միջին ինֆորմացիա տիրապետող մարդուց իմանալը, նամանավանդ երբ որ իրենք շատ են խոսում ու շատ են ասում, շատ է տարածվում, դուք ոնց որ դուք էլ պետք է սկսեք մի քիչ շատ ասել, որ նաև այդ ամեն ինչը իմ կարծիքն է, էլի, այդ որ նաև այդ ամեն ինչը իմանանք, չգիտեմ, սոցիալական հարթակներում կամ տարբեր տեղեր, որտեղ որ կլինեք հյուր,
կուզեի որ ավելի շատ լսեի, ոչ թե պարտադրական իմաստով կամ տենց ինչ որ վեհ արժեքներով կամ չգիտեմ ինչ, այլ ուղղակի որոշակի ինֆորմացիայի տեսանկյունից, որ թեկուզ գույնի իմաստով, օրինակ, չգիտեմ, օգտագործում ենք մենք հայկականում կանաչ գույն, թե կանաչ գույնը մեր համար այդքանը սիրուն չի, մերը չի, չգիտեմ, կամ ուրիշինն է։ Այսինքն ասած ասենա որ ոչ թե նստենք քլնգենք ինչ որ մարդկանց, որ վայ, էսի վատ բան անում, այլ ուղղակի որպես ինֆորմացիա ասեք ինչ որ մի բան փոխանցեք։ Հա, էլի այդ իմաստով եմ ասում, ոչ թե այդ օրինակը sense դրա մասին էր, էլի, որ առաջ ասել էի այդ քլնգողների շարքում, հետո հասկացա, եթե չեմ անելու, ուրեմն պետք է ոչ մեկին էլ ոչ ոք չասեմ։ Դրա համար այսօր նստած խոսում ենք։ Ուրեմն հիմա մենք էլ ենք Տերյան կենտրոնում, sense փոքրիկ շարք ենք նկարում։ Ես sense այդ հարցը ուզում էի տալ։ Փոքրիկ շարքա մեր առօրյայից, իրանք տենց իրական պատմություններ են Տերյան կենտրոնի եւ իմ կյանքից։ Ինչից առաջացավ նման reels նկարելու ցանկություն։ Նախ անհնար է այդքան մարդու հարցերի գրել պատասխանել։ Ամբողջ օրը մենք ինչ որ մարդկանց պատասխանում ենք, խմբեր, դպրոցականներ ուզում են գան, տեսնեն ոնց ենք աշխատում, պրակտիկանտներ, երեխեքը քոլեջից գան մեր մոտ սովորեն SNN-ն, ու ես նայում եմ միշտ նեղվում եմ, մտածում լավ, ամբողջ աշխարհը սոցիալական ցանցերում ինչ ասես անում է, մենք սենց ինչ որ պարա, որտեղ մենք ահա որ զբաղված ենք, մենք պարապ ենք թողել այդ դաշտը, մեր սոցիալական հարթակները մենք չենք կարող լցնենք, որտեղ բոլոր Տերյանի աշխատակիցները, դաժե եթե բերենք էլի մեկինով վարելու է, մեկը ինքը ուշ թե շուտ կտրելու է, կլեյուլել, անդադ զբաղված ենք։ Ու ես որոշեցի, որ եկեք մի հատ սոտքի ժամանակ դնենք, այսինքն ստաբիլ պահում ենք, նկարում ենք հիմա մեր իրական պատմությունները։ Նախ որպեսզի չլինեն այդ հարցերը, այս ինչական է, այս հայկական է, հայկական չէ։ Հիմա իրական, ինչը սարքում ենք, նկարում ենք եւ ցույց ենք տալի։ Հետո շատ սուտ ինֆորմացիա կա, թե ով որ թվին ինչ է արել, ոնց է արել, ով է կարևորվում, ինչ որ գիտեք, միշտ էլ փայլուն բաները սենց առաջ են ընկնում, են համեստները սենց հեռվում են մնում, որոշել ենք մի քիչ ցույց տանք իրը պատմենք իրականությունը, որ թվին ենք ստեղծվել, ում հետ ենք համագործակցել, ովքեր որ թվին են առաջացել ու եկել են մեզանից ինչ են վերցրել, ինչ են բացել, ինչ են դարել։ Ուզում ենք մի քիչ սենց իրական պատմություններ պատմենք, որ մարդիկ իմանան, այսօր ազգային հագուստ ստեղծող կառույցն ով է, առաջին հարսանեկան ծեսը երկրում ով է արել, հարսանիքի շոր առաջինը ով է կարել, ով է հայկական առաջին հարսանիքը կազմակերպել, ով է առաջին հայկական պարի խումբը բացել, սենց որոշել ենք կամած ու ամենակարևորը, այդ որ ես պատմեմ, այդ աբսուրդ է, ով այդ պահին Տերյանում է, այտենց է մեր պրինցիպը, իսկան որ Տերյանը գիտեք ոնց է, հերթի տակա ու միշտ մարդ է, չէ։ Միշտ մարդ։ Այդ ով որ այդ պահին մեր նկարահանման պահին Տերյանում է, ինքը պատմում է ինչ որ մի բան, ինչ է իրան կապում Տերյանի հետ։ Ազգագրագետն է այդ պահին ինքն է պատմում, չէ, բարի խմբի պատվերը, պատվիրատունը, արտասահմանցի է, սաղ, որ մարդիկ իմանան իրականում ինչա կատարվում մեր կենտրոնում, ոնց է այս քանակությամբ աշխատանք արվում, ով է մտածում այս միջազգային նախագծերը, ոնց ենք բերում, ոնց ենք կապում մեր երկրի հետ, ուր ենք մենք գնում, ոնց ենք ընտրում ում մեր հետ տանենք, ոնց ենք ես ու դու գնում ճանապարհ, ոնց եմ Լևոնին եկել հյուր, ինչեր է առաջանում պահի տակ, այդ սաղ ամեն ինչը ուղիղ եթերում փուճուրիկ հաղորդումների միջոցով կանենք, անում ենք ու մարդիկ կտեսնեն, որտեվ առաջին անգամ հարսանեկան հագուստ արել եմ շատ ազնիվ, քանի որ տենց այդ ազնիվ գծի վրա եմ էլի, ազնիվ ասեմ, առաջին անգամ հարսանեկան հագուստ արել եմ, դալան խանութը կա, սաղ սիրում են դալանը, դալանի տերերը իմ մանկության 30 տարվա ընկերներս են, դալանի դավոն, ասեց լիր մի հատ արա էլի մի հատ հարսանեքը, այդ կլինի պատկերացնում ես հարսանեկան հագուստներ եւ այլն, դալանի դավոյի խորհրդով ես 20 տարի առաջ արել եմ իմ առաջին հարսանեկան զգեստը, Նարեկացի Նարեկ Հարությունյանը իր առաջին ամուսնության ժամանակ կրել է մեր հագուստը, դա չգիտեմ 2000 որթիվներ, ինչքան վաղուց էր, հարսանեկան ծեսը իրականացրել ենք տուրիստական խմբերով եւ առաջի մարդը, ով որ ներկան ու վկան ա եղել մեր տարազների փոքրիկ ցուցահանդեսի ու ծեսի ներկայության Հարթամյանն է, որը ձեզ այսօր տանում է հյուր, երբ որ իր տուրիստների 10 քանի տարի առաջ բերել էր Հայաստան։
հարսանեկան ծեսերի մասին խոսացել ենք, բազմիցս արել ենք, իրականացրել ենք Հասմիկ Հարությունյանի հետ, Տիգրան Համասյանի հարսանիքին, ծես ենք ցույց տվել, պատմել ենք այդ ամեն ինչի մասին, շատ գեղեցիկ էր։ Այնքան մարդկանց հետ այնքան ծրագրեր, հիմա անընդհատ պատմելու ենք, զուտ գիտեք ինչի, որտեվ մարդիկ շատ են նախ սիրում իմանալ ով է երկրում եղել առաջինը, որ ոլորտում ինչ արա եւ այլն։ Առաջինը բացարձակ էական չի, բայց առաջինը մենք ենք, իհարկե, բայց այդ էական չի։ Կարևորը թե դու ինչ ես անում հիմա, այստեղ եւ վաղը ինչ ես անելու, ինչ ես թողում քեզանից հետո։ Ես հաստատ կարամ ասեմ, որ գիտեք հիմա ինձ լիքը տեղ գնում ես մեկ ընկեր Մելիքյան, բան ուսանողներս տարբեր տեղերից այնքան մեծ հպարտություն է, որ դու մի հատ սերունդ ես կրթել, որ քո հետևից գալիս է, սիրում է նկարչություն, մետաքսի վրա նկարչություն, ասեղնագործություն, ազգային, որտեվ քո ուսանողն է եղել։ Հարց թե արդեն ամեն ինչ ասեմ, այլ հարց պետք է չի։ Չէ, կուզենայինք մենք միասին գնացինք Արևմտյան Հայաստան։ Այդ մեծ շատ կարևոր էր Լևոն ջան, ուրեմն Սուսանայի հետ մեր մտերմություն դե վաղուց էինք արդեն երևի ընկերություն անում։ Ես իրան երեխայի նման եմ էլի վերաբերվում, որտեվ ինքը շատ ուժուրիկ երեխա։ Բայց հետո մենք գնացինք իրար հետ ճանապարհ, այդ մի հատ գիտեք, սենց 4-ով, շատ հավես Արևմտյան Հայաստան, իմ ու Սուսոյի ընդհանուր ընկերը ու իմ ընկերուհին, էլի մեր ընդհանուր սենց մի հատ ճանապարհորդություն մի քանի օր միասին Արևմտյան Հայաստանի ճանապարհներով, սենց արքով, բուտերբրոդներով, տարազներով, նկարվելով ամենտեղ, Սուսոն երգելով, խիզախ ու իմ վերաբերմունքը որպես երեխա իրան շատ փոխվեց, որովհետև ինքը բացի այն որ իհարկե երեխա է, ինքը համ շատ լավ ճանապարհի ընկեր է, համբերատար, ուժեղ, դիմացկուն, մի խոսքով շատ լավ ճանապարհ ենք անցել իրար հետ, դե էլ չասեմ թե ինչքան տարբեր երկրներում միասին Հայաստան ենք ներկայացրել, այն անքուն գիշերը, որ ես սաղից ստիպեցի, որ դուք երգեք միասին բոլորով։ Լադանիվայի Ես կպելի ասում եմ երգեք, ունենց հավես եղավ իր հիշում ես։ Ռումինիայում համերգ ավարտվել էր Կարին խումբը, Լիլիթ Ալան, ես ու Լադանիվան մինչև լույս երգում էինք։ Տենց ստեղծագործական գիշերներ իրականում փառատոների ժամանակ շատ է լինում, երբ որ բնական jam session-ներ։ Արվեստագետները նստում են միասին կոլաբորացիա են անում ու տենց եղել է որ ավելի վառ հիշողություններ էլ ունեմ, երբ որ Կարինի հետ Սաուդ Արաբիայում էինք եւ ամբողջ այդ Էրիադից մինչև Անապատ ամեն առավոտ մեզ տանում էին ու հետ էին բերում եւ մենք այդ ճանապարհին իտալացիների հետ էինք հիմնականում լինում կամ էլ ղազախների հետ էինք գալի, բայց հետ գալուց մեռած էինք էլ վիճակի չենք ոչ մի բան անելու, որտեվ փառատոնը Անապատում էր ու մենք այդ 12 ժամ Անապատում ենք, 2 ժամ գնում էինք, 2 ժամ գալիս էինք, մի 3 ժամ քնում էինք, այսինքն ինչ որ գրաֆիկ էր մի ամիս։ Ու լավ հիշում եմ, որ Կարինի ժողովուրդը ոնց էր այդ իտալացիների հետ մերձենում ինչ երաշտական նրանք իրանց գործիքները մենք մեր գործիքները ինչքան կոլորիտային համագործակցություններ է լինում տենց ֆեստիվալների ժամանակ հենց այդ է պատճառը որ ես որոշել եմ որ այդ ֆեստիվալները պետքա տեղափոխվեն Հայաստան եւս որտեղ ստեղ հիմա արվեստը շատ է Հայաստանը հիմա սենց մի հատ ոնց որ արվեստի հրապարակ լինի, ամենտեղ արվեստ է, թանգարանները ակտիվ են, մարդիկ, ստեղծագործողները, ամեն ինչ շատ ակտիվ է, չէ՞, ասեք, նենց է, որ ես չեմ։ Ես էլ եմ տես մտածում, բայց դրա հակառակը պնդողները էլի շատ են։ Թանգարանները ոչ մեկ չի գնում, ես չեմ գնում։ Թանգարանները հերթի տակ աշխատում են, բոլոր թանգարանները, ասեմ ձեզ, ամենայն այն թանգարանը, որ կյանքում մարդ չի գնացել, այսօր լեփլեցուն է։ Չգիտեմ ինչա փոխվել, գիտակցությունն է փոխվել, մարդիկ գնում են թատրոն, թանգարան, կինո, ամեն տեղ թատրոններն է sold out են հիմնականում։ Հայ ես էլ ներկայացում կարող որ երբ ուզեցա տոմսը առնեմ ամիսը մի անգամ ենանում, չեմ հասցնում, ինչքան շուտ ուզում եմ մտնեմ առնեմ, չեմ հասցնում։ Շատ լավ վիճակ է, շատ մշակութային է Մարզերն էլ կյանքը եւ
մարզերն էլ ընդհանրապես level up հողվել, ահա որ ձևի մարդիկ հոգևոր արժեքները կարևորված են եւ շատ լավ բաներ կա մի խոսքով, այդ չի կարելի չասել։ Ու այս տաղանդավոր վիճակում պետք է ստեղ բերել դրսից ու անել լավ ֆեստիվալներ։ Շատ կարևոր է համագործակցություններ ստեղծել, ես էլ միշտ ասում եմ, որ այնքան լավ արտիստներ կան, որ հնարավոր է որ իրեն շատ չեն ճանաչում, բայց եթե իրեն գան Հայաստան, շատ հետաքրքիր ինչ որ բաներ կարելի է կազմակերպել։ Չգիտեմ, օրինակ ֆեստեր կան, որ Հայաստանում ռուսներն են սկսել կազմակերպել երաժշտական տեխնո երաժշտության հետ կապված, ու էլի շատ սիրուն է անցկացվում, որտեղ համ հայ արտիստներ են մասնակցում, համ ռուս արտիստներ, համ Եվրոպայից կամ ԱՄՆ-ից գալիս են բավականին հայտնի դեմքեր ու Արև ինչեր Արևոտը մի հատ կա ուրվական ֆեստ։ Այդ մեկը չգիտեմ, մենակ անցած տարի արևոտն է։ DJ-ներն են հիմնականում տենց տեխնո երաժշտությունը, բայց էլի շատ հետաքրքիր է, մի տարի կարծեմ Հերունու Աստրադիտարանի հետ տարածքում արեցին, շատ սիրուն էր։ Ես վիդեոներն եմ տեսել։ Ֆեստը մի քիչ ռիսկային բան է, դրա համար քիչ մարդ է գնում այդ ռիսկին կազմակերպում։ Նմանավանդ դրսից արտիստ բերել, հետո միամիտ տակ տալը ծանր է լինում կազմակերպել։ Կամ օրինակ որ մեր հրավերքը միշտ լինում է Ռումինիայի հետ կապված, ինչքան ռումինացիներ են գալիս այդ ֆեստին հայկականը, բայց հիմա օրինակ կարծում եմ որ հայ-ռումինական հարաբերությունները շատ կլավանա, որովհետև արդեն ուղիղ չվերթա ու կոպեկանոց, ասենք երևի Երևան Աբովյանը ավելի թանկ է, քան Երևան Վանաձորը շատ ավելի թանկ է։ Հա, դրա համար հիմա բոլորը գնում են Ռումինիա ֆրում հետ։ Չէ, իրոք ու ես ասեմ որ այդ մենք ինչքան ես 10 տարի առաջ եմ առաջի անգամ Ռումինիայում եղել ու երբ որ ես եկա Հայաստան ասի վաու ես իմ համար հայտնաբերել եմ այս ինչ հրաշք, այս ինչ սրբատեղեր, ինչ հավատավոր ես էլ առաջին անգամից հետո եմ նույնը ասել ու ես որ եկել ես ասում են Ռումինիա ինչ է սովետական բան ես ասում մարդիկ որ չգիտեն չեն պատկերացնում ես շատ ուրախ եմ որ մենք ունենք այսօր տենց թռնելու հնարավորություն կարաս գնաս աշխարհը մանգաս ու գաս շատ շնորհակալ ենք վիզերին Օ չգիտեմ ու մենք շնորհակալ Բայց դա կարելի լինել ձեր գովազդ բայց դուք չեք իմանում Իսկ որ տենում եք ինչ որ սոցիալական հարթակներում ինչ որ մարդիկ տարածում են բաները, որոնք որ այդքան չեն համապատասխանում իրականությանը, ու ձեր ոլորտի հետ կապված էլի հայկականության տարածի կամ հարսանիքների կամ տարբեր տեսակի նեք ոնց եք դրան նայում ուզում եք ինչ որ դες մեծ վատ բան մտնեք ես գրառում կոմենտ չէ կոմենտ անելուց շատ sense երեք մի հատ մեկին կոմենտ արեցին որ չես դիմանում ակնհայտ կոպիա էին արել մեր ընկերներից մեկի բրենդին հոքիսին հա չդիմացա մտատակ գրեցի որ ամոթ ձեզ էլի ու հոքիսի լինքը դրեցի ասենք մեկին մեկ լավ գոնե մի բան փոխեիք ասենք մի բան կարելի ասենց մեկին մեկ բան բայց așa ես կոմենտ չեմ անում ասեմ կարող սխալ է իրական շատ եմ իմ ազգագրագետ ընկերներին նման Տիկին Պողոսյանին իրան կանչեք Յուրի Միջալը Տիկին Պողոսյան շատ եմ քննադատում ասեմ ինչի մարդկանց իրանց տեղը չեք ցույց տալ ինչի չեք ասում ով այս անգրագետը ամբախ զամբախ էսի տարազից է խոսում էնի գորգից է խոսում ոչ մարդիկ կան ամեն ինչից են խոսում ով ինչ գրի տակը կոմենտ են անում ու միշտ իմ ավակներն են էլի իրանք եւ Աշխունչ Պողոսյանը եւ Սվետլանա իրանք իմ տարեց ավակ ընկերն է ավելի մեծ են ինձանից ես միշտ հարգանքով ու միշտ մտածել եմ որ ինչ օրինակելի բարի մարդիկ են երբեք ոչ մի բացասական կոմենտ չեն անում եւ այլն չեն խանգարում հասկանում եք ես ջղայնանում էի ժամանակին իրանց վրա ասում էի արեք քչի կարելի պետքա գլխից ձուկը սենց փթումա չացրեք այս մարդու կարիերան չի կարելի սրա նմանները պիտի առաջ չգնան հենց ինչ անգրագետ բաներ է գրում եւ այլն բայց հետո հասկացա որ ես էլ չեմ ուզում տենց բաներ անեմ ասեմ ինչի ամեն մարդ ունի իրան արժանի հետևորդներ ընկերներ շրջապատ եւ այլն ու տենց էլ բաժանվում է հասարակությունը ասենք ես գրեմ ինչ անեմ ինչի համար կամ ինչի համար ես ուշադրություն գրավեմ գործով է էլի պետք ինչ որ բան անել դա ես ինչ որ մեկին մի բան գրեմ կոմենտ անեմ ասեմ դու սխալ ես ես ճիշտ եմ կարող ես եմ սխալ ինչ իմանամ
Կարա լինի, բայց դες չենք մտածում։ Դե որտեղից մտածեի, որ կարակ նաև բոլորն էլ դե կարան ինչ-որ բանում սխալվեն, բայց ես ենք հարց է տալի, որովհետև մտածում ենք, որ եթե մեկը կարա չսխալվի գոնե կամ քիչ սխալվի, երբ դուք եք դրա համար հարցնում եք։ Բայց ես մի բան ասեմ, ես հիմա այս կարծում եմ շատ բան եմ արել, բայց հիմա որ կողքինից ինձ նայում եմ, անելիքի 1000-րդականը չեմ արել, լիքը բան ունեմ սովորելու, ամեն օր ինձ ավելի անգրագետ եմ համարում, քան սկայի, որովհետև ամեն օր ավելի եմ հայտնաբերում, վայ ինչերա պետք հասցնել սովորել, ու հասկանում եմ, որ հնարավոր չի։ Դրա համար ես չեմ կարող ուրիշներին կոմենտ անել, ես ինքս իմ վրա եմ աշխատում։ Կոմենտը ավելի շատ ոչ թե Facebook-ի կոմենտի հետ է, այլ ոնց որ հենց մարդուն ասել, որ այս մի բանը կարելի է օրինակ սենց անել, ավելի սենց կդառնար կամ ավելի հայկականը այս դեպի այս գույների մեջ է կամ սենց էլի ոչ թե վատ բանով կոմենտ անել։ Այդ կրթությունը, կրթելը փորձում եմ իհարկե կրթել, մեկ նեղանում եմ, հեռանում եմ, մեկուսանում եմ, որտեվ երբեմն շատ ես տեսնում, որ հենց քեզ են կրկնօրինակում եւ այլն, մեկ սենց պրոստը մեկուսանում ես, բայց կրթում ենք, իհարկե կրթում ենք, բայց ես կոմենտ չկամ։ Կրկնօրինակել ես մտածում եմ, որ եթե կրկնօրինակում են, ուրեմն լավ բան է եղել, որ կրկնօրինակում են։ Չես կարող։ Համատարած կորսետներ են կարում։ Մարդիկ կարան տեսնեն ուղակի սա վաճառվող մի բան է ու սկսեն դա կրկնօրինակ է, բայց այսօր սպառողը միշտ չի, չէ, որ ճաշակով ու որակողն է։ Սպառողը, մեր սպառողը ճաշակով։ Հիմնականում ոչ ճաշակով, ոչ որակով։ Դրա համար, բայց կրկնօրինակողը, կրկնօրինումա այն, ինչը լավ վաճառվում է։ Իսկ դա միշտ չի, որ լավն է։ Ես իմ կյանքում լիքը անգամ բաներ եմ արտադրել, որ շատ լավ վաճառվել է ու մարդիկ կրկնօրինակել են։ Հետո Ես վերջերս սկսել եմ մտածել, որ կրկնօրինակում են ինչ որ կարան թանկ վաճառեն, ոչ թե շատ, այլ թանկ։ Չէ, հավատացեք, որ եթե բիզնես տեսանկյունից նայես, ես բիզնեսից շատ լավ չեմ հասկանում, բայց ինչքան հասկանում եմ, թանկ բան անելով հեռու չես գնա, էժան շիրպատրեբն է փող բերում, ասեմ իմանաք։ Այդ հա։ Որտեվ թանկը դու քիչ ես ծախելու ու քիչ կլասի մարդ է դա հասկանալու։ Դրա համար գումար վաստակում են նրանք, ովքեր էժան շիրպատրեբն են ստեղծում։ Դա նույնն էլ երգերի մեջ է կամ վիդեո արտադրության մեջ է։ Մեկ մտածում եմ, որ պետք չի, որ բոլորին հասու լինի, ես իմ մասով եմ ասում էլի երգերի, որ բոլորը պետքա չլսեն, այսինքն քիչ մասաների պետքա հասու լինի, բայց հետո ասում եմ, ախր եթե մենք ունենք պայքար, որ ազգայինի մասին շատ խոսվի, օրինակ, չգիտեմ, այսինչ երգը մերն է, հայկականն է, անդադ պետքա խոսվի, ինչի՞ չէ, թող սարքվի, որ բոլորը լսեն, բոլորին հասու լինի, կամ թող մի քիչ էժան լինի, բայց բոլորին հասու լինի համերգների կամ առիթների ժամանակ էլ իմ մոտ այդ ամեն ինչը շատ փոխվում է մենք քեզ բարկացնում են process-ները, որտեղ ամեն ինչ դժվար է իրականում դու ստեղծում ես սկզբից մի բան, որ անհասանելի է որոշ մարդկանց համար է մենակ հետո տեսնում ես չէ, այդ շատ դժվար է հետո անում ես շիրպատրեբը հետո նորից ասում ես սրան, այդ անդադ սենց ինչ-որ մի հատ սենց բան է, դուք էլ եք տենց լինել, դու մեկ երկելու ես հատուկ սենց որակյալ քիչ, մեկ լսելու երկելու ես մասաների համար, այդ տենց պրոցեսներ է ու ամեն ինչը երևի մեր մարդկանց համար է, չեմ կարող ասել որն է ճիշտ, որն է սխալ, բայց փողը հաստատ շիրպատրեբն է Այդ դուք ձեր մասնագիտականում չնայած մենակ ձեր մասնագիտականում չէ իրականում դու մենակ ուզում ես ոդկաստ նկարես չէ իրականում դա ամեն տեղ է տենց որ եթե նայեք ասենք չգիտեմ սենց էլիտնի խանութ ունեցողն է շատ փող աշխատում որ մեջը վիլերային բոխա վաճառում թե փեթակի 1000 դրամանոց չոր սերվիս ծախողը Պետակը պետակը, հա, որովհետև քանակապես շատ է վաճառում, ոչ հոգի կա դրա մեջ, ոչ ինչ որ սիրտ կա, ոչ ներդրում կա, ոչ միտք կա, ոչ գաղափար։ Դու ում համար ես վաճառում, ով է քո գնորդը։ Այսօր մեր երկրում հիմնական գնորդը ավելի շատ պետակ է, քան վիլերային բող։ Հա, բայց ես չեմ ուզում վատ մտքով ասեմ, բայց ինձ թվում է, որ ես էլ վատ բանով չեմ ասում։ Որ ամեն դեպքում պետքա դու ունենաս քո դիրքորոշումը, ենթադրենք չես անում ինչ-որ մի բան, որը որ այն վատ բան հավանող մարդիկ կգան քո մոտ ու կառնեն,
Միջև վերջ գնում ես այդ ճանապարհով, հասնում ես մի հատ կետի, որը որ չէր կարա հասնել ուրիշ մարդ, որը որ ճանապարհին փոխել է իր ցանկությունները, մտքերը նույնի երգի մեջ, եթե ուզում ես այսօր երգես հայկական, վաղը տես մի քիչ թեթև մուղամոտ բաներ մտցնես իր մեջ թուրքական երգեր գտնես թարգմանես հայերեն, քեզ շատ լսեն, դու հետո էլ չես կարանալու գաս 5 հոդ դիրքի վրա։ Ունես չի տենց օրինակ չկա երգիչների, որ հիմա չենք կարա ասենք։ Շատ կա։ Նույնն էլ վիդեոյի մեջ, եթե դու ուզում ես սկսես նկարել լուրջ ֆիլմային բաներ, ու հետո հետո գնում փող չեն աշխատի։ Լուրջ վիդեոներ ես նկարում, որի մեջ այդքան էլ ֆինանսական եկամուտը շատ չի, մի բա ուզում ես թողես գնաս, չգիտես, ինչ կա, տենց ձեռդ ինչ որ բաներ նկարեմ, տենց թեթև հարսանիքներ մի քիչ լավ որակի մտցնեմ մեջը կամ ինչ որ տենց խառը բիզնեսների հետ տարբեր բաներ անեմ, հետո քեզի էլ են ֆիլմային բաները չեն վստահում, որովհետև քեզ ճանաչում են որպես այս պոզիցիայի նկարող կամ այս պոզիցիայի երգիչ կամ այս պոզիցիայի կարող։ Ինձ թվում է ամեն դեպքում, որ պետքա բոլորը այդ իրենց դիրքը ուզենեն պահեն, էլի, ինչքան էլ մտածենք դե փողը սրա մեջ է, փողը նրա մեջ է։ Համաձայն եմ, բայց եկեք սենց ասենք, սիտուացիաներ է լինում, որ դու ինչքան էլ դու քո պրինցիպները պահում ես, մեկ էլ մի հատ սենց շեղվում ես։ Օրինակ ես հիշում եմ, որ կոവിഡ്ի ժամանակ, երբ որ պատերազմը հետո սկսվեց ու մենք սենց անդադար անգործ էինք, անտրամադիր էինք, բայց պարտավորված էինք, օգնեինք, ոտքի լինեինք, որտեղ օգնում էինք ուղակի, թե մենք ով ինչ պատվիրեր անում էինք, դիմակ էինք կարում, ինչ ասես։ Ասենք ես ուր դիմակ կարել, որպես արել ենք։ Դե ես երևի մի քիչ ավելի անհատի տեսանկյունից եմ խոսում, դուք ոնց որ պատասխանատվություն ունեք նաև այն մարդկանց համար, ովքեր որ ձեր մոտ աշխատում են։ Մարդիկ են աշխատում։ Չեմ կարող ես մարդկանց միջև վերջ COVID-ի պայքարեցի, գործ չունեի, տեսախ պրոյեկտները քենսել էր եղել, ինչ ունեինք պայմանավորված էլ չկար, ու անցկացվում էր ինչ որ տենց կիսաթաքուն հարսանիքներ, ծնունդներ, բաներ, որ ուզում էին որ մարդիկ նկարեին, միջև վերջ փորձեցի պայքարեմ, չանեմ, այդ ժամանակ անգամ սկսեցի լրատվականում աշխատել, որը որ չեմ սիրում, բայց մեկը այն հարսանիքի կողմ չգնացի, վատով չէ, հարսանիք նկարելն էլ ինքը էլի պետքա լավ ֆանտազիա ու գաղափար ունենաս ու հմուտ լինես։ Որ նրանց հարսանիքներ են նկարում, այո, ընկերն էլ շատ լավ նկարում է, էլի, բայց ես չեմ սիրում։ Ասում սիրում ոնց կարելի է ինչ ռակուրսից պետքա նկարես, որ սկան իդեալական։ Հա, ես չեմ սիրում, իմ միտքը ուղղակի այդ հարսանեկան ռոմանտիկ բաների վրա չի աշխատում, հիմա ավելի դեպի ուրիշ։ Չէ, հիմա ավելի Հետո դուք իրենց հարսանիքից հետո կենցաղը նկարեք։ Մենք տենց հարսանիքներ ենք ունեցել, որ եկել ենք հիմա այնքան մոտերիմ ենք։ Գիտենք քան երեխա ունեցան, երեխեքը որ դպրոց են գնում։ Պետք է բոլորին գիտենք։ Չէ, դա ռոմանտիկ թեմաների մեջ չկամ դրա մեջ։ Չէ, ասածս ուղղակի էներ, որ պրինցիպ ունեի, որ չէի ուզում անել այդպես բաներ, չարեցի, չգիտեմ լավ արեցի թե վատ արեցի, ու դրանից հետո լիքը բաներ եղավ, որ կարող ավելի լավ լիներ իմ հետ։ Նու ամեն դեպքում եղավ պատերազմ։ Հա։ Ասածս այն է, որ միջև վերջ փորձեցի պահեմ, միջև հիմա փորձում եմ պահեմ, չնայած մեկ պայտակ, sense մտքից գալիս է, բայց всё-таки կարող է անեմ sense մի հատ բան, բայց հետո չփոշմանում եմ, ասում չէ, քանի ճանապարհս բռնել եմ, էլի տենց գնամ։ Նենց որ հա անձնականից որ խոսենք ուրիշա մեծ բիզնես չասենք, բայց հկել չասենք էլի, ոնց ասենք որ ճիշտ է, որտեղ ինքը արտադրող ենք, ինչ ասենք։ Հական վատ բան ունի իր մեջ, վատ ասոցիացիա ունի, բիզնեսն էլ դուք բիզնես չեք, որ ասենք բիզնես էլի։ Իմ բոլոր առաջվածությունները շատ լավն են եղել կներես։ Չէ, բիզնեսը այս բան հական այս բան ոչ թե վատ է։ Ինքը մտածում է որ բոլոր հականները սորոսական։ Չէ, մենակ այդ չէ, քանի որ հականների մեծ մասը իրենք քաղաքական կամ ինչ որ ուղղվածություն ունեցող կամ փող լվալու տեղ են։ Մենք չէ, մենք մշակ թե մենք հական որ մի քիչ բարձր ենք ասում, մի քիչ վատ բանի ասոցիացիա էլի թողում, ինչ որ փող լվալու տեղ կամ չգիտեմ, sense ինչ որ գրանտներ շահել, հականների հետ առնչվել ապազգային բաներ անել եւ այլն, հա։ Այսօրվա համար պատրաստել ենք, այսքանը շնորհակալ ենք քեզ Լիլիթ ջան, որ մեր հյուրն էիր ու կարելի ասել համարյա 1 ժամ պատմեցիր քո գործունեության մասին, ապակա գործունեության մասին ու ամենակարևորը ազգային արժեքների մասին։ Շնորհակալ ենք։ Ասեմ, որ իմ վերադարձից Հայաստան մենք չենք հանդիպել, ուստի այս հանդիպումը ավելի շատ մտերմիկ զրույց էր, քան գործնական աշխատանքային, բայց կարծում եմ, որ ձեր ոդքասթը շատ մեծ հաջողություն է ունենալու ու դուք
կրկնելու եք ձեր հյուրերին, որտեվ 25 տարվա անցած ճանապարհը մի ժամում պատմել հնարավոր չէր։ Հենց որ մենք դեռ կհանդիպենք։ Ձեզ էլ կասենք անպայման, որ մենք ձեր հետ էլի կհանդիպենք ինչ-որ ժամանակ հետո։ Բոլորին ասում ենք, բոլոր հյուրերին մեր։ Որ նոր պրոյեկտներ լինեն։ Չէ, բոլորին չեք հանդիպելու։ Ժամանակը ցույց կտա։ Դե կարող է ինչ-որ մարկանց չհանդիպենք, բայց հələ որ մտածում ենք, որ բոլոր հյուրերին, որ ունեցել ենք, էլի ինտրիգներ են կանում։ Ինչ-որ ժամանակ հետո էլի կհանդիպենք։ Այսօր մերսի ձեզ շատ, որ եկաք, լիքը հետաքրքիր համ նոր բաներ պատմեցիք, այնպես որ շատ շնորհակալ ենք։ Մերսի։